Վիեննայում Փաշինյան-Ալիև հնարավոր հանդիպումից առաջ հայ-ադրբեջանական շփման գծում իրավիճակը սրվել է։ Ադրբեջանական կողմը հաղորդում է մեկ զինծառայողի զոհվելու մասին։ Ըստ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրության, 3 հակամարտ գծի տարբեր հատվածներում հայկական ուժերը սադրանքների են դիմել։ Ֆիզուլի ուղղությամբ ադրբեջանական դիրքերի հրետակոծության հետևանքով մարտի 26-ի երեկոյան սպանվել է ադրբեջանական բանակի զինծառայող Էլեզով Էլես Ալեդին օղլին։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը իր հաղորդագրությունում նշում է, որ միաժամանակ հայկական մամուլը տեղեկատվություն է տարածում, թե իբր ինժեներական աշխատանքների միջոցով ադրբեջանական կողմը իր դիրքերը առաջ է մղում։ Պաշտոնապես հայտարարում ենք, որ այդ տեղեկատվությունը իրականությանը չի համապատասխանում, հայկական կողմի հերթական սադրանքն է և նպատակ է հետապնդում սրել իրավիճակը ճակատային գծում, նշված է Ադրբեջանի պաշտպանության նախարարության հայտարարությունում։ Ադրբեջանական կողմը հաղորդում է, թե վճռական և համարժեք միջոցներով հակառակորդի կրակակետերը լրացվել են, կանխվել են հետագա սադրանքները, ներկա պահին բանակի ստորաբաժանումները լիովին վերահսկում են իրավիճակը ճակատային գծում։ 3 երեկոյան հաղորդել է Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը։ 3 ավելի վաղ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հաղորդել էր, որ մարտի 26-ին կեսօրից հետո հայ-ադրբեջանական սահմանի հյուսիսարևելյան հատվածում, մասնավորապես Բերդավան գյուղի մերձակայքում տեղակայված մարտական դիրքերի ուղղությամբ միջդիրքային տարածքում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները փորձել են ինժեներական աշխատանքներ իրականացնել, մոտեցնելով իրենց դիրքերը։ Չենթարկվելով հայկական առաջապահ ստորաբաժանումների նախազգուշացումներին, ադրբեջանական զինուժը կրակ է բացել հայկական դիրքերի ուղղությամբ։ Պատասխան կրակով հակառակորդը լրացվել է, ինժեներական աշխատանքները կասեցվել են, հայկական կողմից տուժածներ չկան, հաղորդել է Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Նշեմ, որ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը մարտի 28-29-ին այցելելու է Վիեննա։ Այնտեղ է գտնվելու նաև Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Հնարավոր է համարվում, որ Վիեննայում կայանա նրանց հանդիպումը։